ցուկերը նորմալ է, խզոս մզոտ չունի, կարոչ առոչ այդ կով առոչ է, ոչ մի բան էլ չունի, պրոստը մենակ լավ պիտի կերագրել, որ լավ արջուկ ստանաս այդ կով էլիս այդ կով էլիս այդ կարոչ կովի կատը լեզվի տակ է, կերագրեցի, պիտի կատը ստանաս Просто хорошо вырасаган памеся дябранка. Вот чили хамбар ашин кашу несиси маза просто наю месте меча либан калме уриман анисе кам вот чили лик. Пачам тарабис ашин сарас кадри ковере и вер мега сарас куми ашин стамучи борушки два тапчуна или вор хасарага анзинатко чисте нети пад микроскопиза миллиардный Սարաշ կումես համ ոչի համար լավ է հանը սանութի ճիղվատապշան համար լավ է դի ուվեր մեկ որի։ Մենք հիմարանում կարավել են պատվաստել ենք, որ մենք պատվաստել ենք, այսինքան պատվաստավով մենք կովին Սարսկենք է, որ վիսենք Ամեն ինչը կախված է ճիշտ խնամքից, որ բիսի անասունը չի ունենա։